Լու մասին իր խաղակարտերից մեկը այն էր որ ինքը պետք է իշխանության գալով անպայման առաջինիս հնարավորության դեպքում վերանայի գիտնականների մանկավարժների դասատուների դասախոսների սպորտսմենների աշխատավարձերը ուր է այսօր եւ ինքա պատասխանում է անձնավորությունը հակառակն է նա անում նա ուրեմն բարձրացնում է առանց այն էլ բարձր աշխատավարձ ստացողների աշխատավարձերը եւ որ հարցնում են ասում են բա ինչի՞ չեք թոշակառուների թոշակը բարձրացնում ի՞նչա պատասխանում ես անձնավորությունը ասում է բանը թոշակառուների թոշակը բարձրացնելը պետության վրա ահռելի բեռ է դրա համար մենք բարձրացնում ենք այն քիչ քանակությամբ առանց այն էլ բարձր բարձրացում ստացող այսինքն այս մարդու համար ինքը թոշակառուներով եկավ իշխանության ես վստահաբար կարող եմ ասել Անժելա ջան նրան ձայն տվածների երևի թե 70%-ը թոշակառու է եղել այո այս մարդու համար թոշակառուները բեր են գիտեք ինչ նա քանի որ բան չունի գրագիտություն նա օրինակ կարող էր ասենք չեմ ասում բոլոր թոշակառուների բանը թոշակը անմիջապես ասենք այսքան կամ այնքան բարձրացնել բայց նա կարող էր հանձնարարել մասնակիցներին հատվածային լուծում տալ օրինակ ասենք հաշվի առնելով տվյալ թոշակառուի ընտանիքի անդամների կազմը զբաղվածության հարցը եւ այլն չափանիշներ ընտրին հատվածական լուծում տալ ինչեւ հասնեին ավարտին բայց այս մարդը կանգնում ասում է որ թոշակառուների թոշակ ավելացնել իմ համար բեռ է պետության համար բեռ է այսինքն ինքը գերադասում է անլվաների բարձր առանց այն աշխատավարձը բարձր աշխատավարձ ստացող անլվաների աշխատավարձը բարձրացնի բայց 570,000 թոշակառուին մատնի սովի սա է շիզո նիկոլի խելքի արդյունքը թոշակառուներին դիմում եմ հարգելի թոշակառուներ հասկացեք դուք այսօր մենք այսօր դուք ընտրել եք իրան բայց դուք այսօր չունեք իր աջակցությունը այսօր ինքը թքած ունի ձեր կեսա մակարդակի վրա այո այս թանկացումների ոչ մի փոխհատուցում չի տրվում թոշակը դուք հասկանում եք թոշակառուն ենթադրենք ասենք թե 40,000 դրամ թոշակ է ստանում այս մարդը ոչ կարա վարձերը մուծի ոչ կարա չգիտեմ իրան մի հատ ասենք Ուրեմն 100,000 ստացողների պարգևավճարները, իրա թիմի միլիոններ ստացողի պարգևավճարները կա։ 500,000 15-20,000 ստացող թոշակառուին ինքը բանա։ Բարձրացում, փոխհատուցում, ոչ մի բան չկա։ Ես ասեմ, ինքը Նիկոլ Փաշինը, եթե իսկապես մտածի թոշակառուների մասին, նա կարող է հատվածական լուծում տալ, Անժելա ջան։ Որոշ են կատեգորիաներ, առաջինը ամենախոցելի կատեգորիան։ Հա, շատ են, հա։ Բայց շատ են արա դու, Շիզո Նիկոլ, դու ես շատելով եկար իշխանության։ Հենց եկար, արդեն ստոիկաբերդի մոռացա, որ իր չի ասում, ես այսքան չեմ ուզում ստանալ, ես այսքան միլիոն չեմ ուզում վերանորոգել, ես այսքան միլիոն չեմ ուզում։ Իր ամեն մի շարժը 30,000 դոլարա։ Դուք պատկերացնու՞մ եք, եթե մի ինչ որ բանտեղ կրճատեն, քանի թոշակառուի արձ կլուծեր։ Բազմահազար 570,000 թոշակառու ունենք։ Հետո գիտեք ինչ, Անժելա ջան, Սահմանադրության 86-րդ հոդվածը պետության առաջ դնում է խնդիրներ։ Եվ դրանց մեջ մտնում է ամենակարևոր խնդիրներից մեկը անապահովների ապահովությունն է։ Այս մարդը լրիվ թքած ունի, ինքը Ալեն Սիմոնյանի մոտ 200,000 դոլարնից BMW-ը թողնի։ Ինչ թոշակառու, ինչ հաշմանդա։ Հասկանու՞մ եք, ժողովուրդ, խնդրում եմ, դուք սառը գնահատեք իրականությունը։ Տակ մի բարվեք, որ նախկիններ բան մոռացանք այդ նախկինները։ Նախկինները հենց այնքան են ցարքել այդ պետությունը, որ այս անձնավորությունը Շիզո Նիկոլը չի կարող։ Ասեի, որ իրական ճշնամու բերեին։ Բա ո՞նց պիտի անեն, որ իրական Թուրքին իր աներին բերեի։ Ես նորից եմ ասում, հարգելի ազգաբնակություն, ձեր ցավը տանեմ։ Նախկին բառը մոռացեք։ Այսօր եթե իրանք են ներկան, իրենք են պարտավոր կրել են պարտականությունները, որոնք սահմանված են օրենքներով։ Ինչ չես ստորագրում, ամբողջ Հայաստանը տա։